ժամանակ, երբ ռուս ներքաղաքների ավանների ուտափարակ դաշտերի մեջ կռիվ էր մղում հողի ու կարտոֆիլի համար, գեներալ Նազարբեկյանին հրավիրեցին որպես ռուսական բանակի հրամանատար, սակայն նա նախընտրեց պարապետությունը իր որբ գաղթական ու զարգված ժողովրդի, որ բռնված էր ցավագին երկունքով, առաջագործելու համար իր հողն ու հայրենիքը։ Հայկական անմահ ոգին զորավար Նազարբեկյանի մեջ իր ձևն ու կաղապարը ստացած վերածվել էր խորհրդի և իրականության։ Այս մասիսաթիպայը դառնում է մեր պատմության անձեռագործ երկար շղթայի օղակներից մեկը, որն սկսվել է Հայկ Նահապետով և հասնում է մեր օրերը։ Այսպես է գնահատել նրան իր ժամանակակիցը, Սուրեն Չախալյանը։ Հիշատակված ցավագին երկունքի և հող ու հայրենիք արարելու ազգային պատմության այդ օրերից գրեթե մեկ դար է անցել, կամ մի փոքր պակաս։ Այս 100 տարվա ընթացքում գերցերոսներ են պատվանդան բարձրացվել, դարձվել կուրք, և իրական հերոսների անունները մնացել են անցած սերունդերի հիշողության մեջ, և կամ պահոցների փոշոտ գզրոցներում միայն։ Հետո գահինկեց են արվել այդ կուրքերը, և տեղը նոր կուրքեր են բարձրացվել, և բարձրացող կամ գահավիժող հերոսների կողքին կան անուններ, որոնք մինչև օրս շուրջ 100 տարի դեռ հակասական մտորումների տեղիք են տալիս։ Հսկայական է նրանց ավանդը հայոց պետականության վերականգնման գործում, բայց մեծ են նաև սխալները, սեփականը կամ ժամանակինը, և այդ սխալները կամ ազգի և հայրենիքի դեմ հանգամանքների ճակատագրորեն դեմ լինելը, ինչպես Եղիշե Չարենցը ասել, այսօր էլ չեն դադարում ուղեղային մորբոք ու սրտի հիվանդություն ծանել։ Այդպիսի խոշոր անհատներից մեկը գեներալ Թովմաս Նազարբեկյանը եղավ։ Նա ռազմական երկարատև կարիերայի միայն վերջին 6-7 տարին ծառայեց իր հայրենիքին, սակայն այն, ինչ կարողացավ անել, մինչև այսօր էլ դեռ պատշաճ գնահատականի չի արժանացել։ Թովմաս Նազարբեկյանը ծնվել է 1855 թվականի օգոստոսի 4-ին Թիֆլիսում, հին ազնվական և որոշչապով ռուսացած ու հարուստ տոհմի ժառանգերնա, և ինչպես ընդունված էր ռուսական ազնվականության շրջանում, Թովմասն էլ ծննդավայրում նախնական կրթություն ստանալուց հետո ընդունվում է Մոսկվայի զինվորական գիմնազիա, ավարտում այն 1874-ին։ Զինվորական կրթությունը շարունակում է Ալեքսանդրինյան ռազմական ուսումնարանում, և 2 տարի անց 1876-ին ավարտում սպայի կոչում ստացած։ Ամիսներ անց բռնկվեց ռուս-թուրքական պատերազմը, և երիտասարդ Թովմաս Նազարբեկյանը, կամ Ֆոմա Նազարբեկովը, ինչպես նրան կոչում էին ռուսական բանակում, պատերազմի բոցերի մեջ էր, որպես Երևանյան գնդի հրամանատարի փոխտեղակալ։ Արդահանի Բերդի պաշարման ժամանակ նա զորավար Հեյմանի համարձն էր, 1877-78 թվականների ռուս-թուրքական պատերազմը Նազարբեկովն ավարտում է շտաբս կապիտանի զինվորական աստիճանով, ինչպես ողջ պատերազմի և հատկապես Արդահանի Բերդի պաշարման ընթացքում ցուցաբերած հերոսության համար ստանում է առաջին մարտական պարգևը։ Նա այդ ժամանակ ընդամենը 22 տարեկան էր։ Թովմաս Նազարբեկյանը իր առաջին ռազմական մկրտությունը ստացավ ռուս-թուրքական պատերազմի ժամանակ Կովկասյան ճակատում։ Հիշենք, որ նա հենց այս տարիներին Կովկասյան ռազմաճակատում, Կովկասյան կորպուսի կազմում ակտիվորեն մասնակցեց Արևմտյան Հայաստանի ազատագրման գործին։ Հիշենք, և Կարսի ճակատամարտի, և մինչ այդ Սարիղամիշի հայտնի օպերացիայի ժամանակ, ինչպես նաև Ալաշկերտի ազատագրման ժամանակ նա ակտիվ մասնակիցներից մեկն էր ռազմական գործողությունների։ Հենց այս տարիներին էր, որ նա պարգևատրվեց առաջին անգամ Սուրբանայի շքանշանով, երրորդ կարգի շքանշանով, և հենց ռուս-թուրքական պատերազմների վերջին փուլում 1977 թվականի վերջին արդեն նա շտաբս կապիտանի, իսկ ապա Վաշտի հրամանատարի փաստորեն կարևոր պաշտոնով որոշակի դերակատարում ունեցավ Կովկասյան ճակատում
ռազմական ակտիվ գործողությունների իրականացման գործում։ Հարաբերականորեն խաղաղ զինվորական ծառայության հաջորդող 2.5 տասնամյակի ընթացքում Նազարբեկովը ամենուր ցուցաբերում է իսկական զինվորականին վայել վարք ու բնավորություն։ Պատերազմից հետո նշանակվում է նույն գնդի հրամանատար։ Նա դեռ Երևանյան գնդում սովորություն ուներ երբեմն ճաշել շարքային զինվորների հետ։ Բացի այդ, ամենուր մտնում էր խոհանոց, համտեսում նոր միայն թույլ տալիս բաժանել քերակուրը գնդի զինվորներին։ Հետևում էր, որպեսզի հանկարծ սննդի պատասխանատուները ռիսկ չանեն հասարակ զինվորի մթերքի վրա աչք տնկել ու նրան կերակրել հատկացվածից պակաս չափով։ Բացի այդ, իր պարզ, շիտակ ու բարի բնավորության շնորհիվ արագորեն մտերմանում ու ջերմ հարաբերություններ էր կարողանում ստեղծել ինչպես ենթակաների, այնպես էլ հրամանատարության հետ։ Նրա մոտ մարդկային խիղճը, համբերատարությունը և ուշադրությունը զինվորների նկատմամբ առանձնատուկ հոգատարությունը նրա նկատմամբ առանձնատուկ տեղ էր գրավում։ Պատահական չի, երբ նրան համատում ենք ռուսական մյուս սպաների հետ, տեսնում ենք նրա մեջ ճիշտ է ռազմական կադրային գործչի ընդունակությունները կար, բայց միաժամանակ և խիստ էր և ավելի բարի հետևողական զինվորական խնդիրների լուծման գործում։ Այդպես 1901 թվականին Թովմաս Նազարբեկովը ստանում է գնդապետի կոչում և 1904 թվականին սկիզբ առած ռուս-ճապոնական պատերազմի ժամանակ ճակատ է մեկնում հենց գնդապետի կոչումով։ Ճակատային գծից Թիֆլիս, Մոսկվա և Պետերբուրգ անընդհատ լուրեր են հասնում գնդապետ Նազարբեկովի և նրա ստորաբաժանման քաջագործությունների մասին։ Հայ զինվորականը աչքի է ընկնում հատկապես Մուգդենի ճակատամարտում։ Նա մասնակցեց ռուս-ճապոնական պատերազմին 1904-5 թվականներին տեղի ունեցած։ Այդ պատերազմի առանցքային ճակատամարտերից մեկի, Մուգդենի ճակատամարտի մոտ ցուցաբերած իր քաջության և ռազմական հմտության համար նա պարգևատրվեց Ցարական Ռուսաստանի զորահրամանատարության կողմից ոսկե սրով։ Սակայն ռուս-ճապոնական պատերազմի ավարտից հետո, ինչպես տեղյակ ենք արդեն պատմությունից, ցարական իշխանությունն անօրինակ հալածանքներ էր սկսել հայ ժողովրդի դեմ։ Զինվորական շտաբների հրամանատարությունը գաղտնի հրանք էր իջեցվել հայ սպաներին այլևս գնդապետից բարձր զինվորական կոչում չնորել, որքան էլ որ նրանք արժանավոր լինեն ու վաստակած լինեն այդ կոչումը։ Այդպես Ֆոմա Նազարբեկովը նույնպես ընկնում է սև ցուցակի մեջ, որովհետև ըստ ամենայնի պիտի ստանար գեներալի կոչում։ Այդ օրերի նրա ապրումներն ու գործողությունները նկարագրել է Դրաստամատ Կանեյանը, զորավար դրոն 1948 թվականի Հայրենիք ամսագրում հրատարակած իր «Ինչպես գեներալ Նազարբեկովը վերադարձավ հայության գիրկը» վերնագրով ուշագրության մեջ։ Այս պատմությունը դրոն լսել էր սկզբում ռուսներից, ավելի ուշ հարցուփորձելով հենց Նազարբեկովին, վստահացել դրա արժանահավատության ու հավաստիության մեջ։ Ըստ այդ պատմության, Մուգդենի ճակատամարտի հերոս Նազարբեկովը ռուս-ճապոնական պատերազմում զինադատարի կնքումից անմիջապես հետո մտնում է հրամանատարական կենտրոն, ուր նրա անմիջական հրամանատարը համբույրներով ու շնորհավորանքով է դիմավորում, հայտնում ցավով, որ ըստ գաղտնի հրամանի հայերն այլևս չեն կարող գնդի հրամանատարից ավելի բարձր պաշտոնի հավաքնել, այն էլ միայն Հայաստանից դուրս, ինչպես նաև գնդապետի կոչումից ավելի բարձր ուսադիրներ ստանալ։ Զորաբաժնի հրամանատարը նաև առաջարկում է ընտրել ցանկացած գունդ, ցանկացած վայրում, և ինքը Նազարբեկովին կնշանակի այդ գնդի հրամանատար։ Նազարբեկովը հրաժարվում է և ներկայանում Կովկասյան զորքերի ընդհանուր հրամանատարին։ Վերջինս նախ տեղեկացնում է, որ գնդապետը ռուս-ճապոնական պատերազմում ցուցաբերած հերոսության համար պարգևատրվել է ոսկե սրով։ Նազարբեկովը շնորհակալության հետ նաև ցանկություն է հայտնում անհապաղ ղեկավարել Երևանյան գունդը։ Կովկասյան զորքերի ընդհանուր հրամանատարը, նշելով, որ չի կարող դա թույլ տալ, ավելացնում է. «Ես զինվոր եմ և չգիտեմ, թե ինչ հիմքով և ինչ քաղաքականությամբ է այդպիսի արգելող հրաման տրվել. դա միայն ձեզ չի վերաբերվում, այլ հայկական ծագումով բոլոր հայ սպաներին»։ Նազարբեկովը պատասխանում է. «Մինչև օրս ես ինձ զգացել եմ ռուսական քաղաքացի և ռուս բանակի ու ռուս կայսրության ամենից հավատարիմ սպան. Այսօր ես պատիվ ունեմ հայտարարելու, որ ես ոչ միայն ծագումով եմ հայ, այլ ուղղակի հայ եմ. Եվ իմ հայության նկատմամբ այս անարդար անվստահությունից հետո
Միայն մի պատասխան կարող եմ տալ։ Ես դուրս եմ գալիս բանակից։ Նա սեղանին է դնում հրաժարականի նախորոք պատրաստած դիմումը։ Այդ դիմումին 4 ամիս ընթացք չեն տալիս, փորձելով հետ համոզել այդ օրվանից արդեն վերջնականապես Թովմաս Նազարբեկյան դարձած հայ զորականին։ Բայց նա մնում է հաստատական, չի զղջում նույնիսկ այն դեպքում, երբ ռուսական հրամանատարությունն այնուամենայնիվ նրան գեներալ-մայորի կոչում է շնորում։ Թովմաս Նազարբեկյանն այդպես 8 տարի ապրում է որպես պաշտոնաթող գեներալ։ Հայտարիների մասին Հայաստանի առաջին հանրապետության ապագա վարչապետ Համո Օհանջանյանը գրում է. «Հիշում եմ, թե ինչպես մենք պատանիներս Թիֆլիսի փողոցներում, երբ տեսնում էինք զորավար Նազարբեկյանի հաղթանդամ հասակը, հպարտությամբ և պարծանքով իրար և մեր վրացի ռուս ընկերներին մատնանշում էինք նրան, և կարծես մենք էլ մի քիչ նրա փառքից մեզ բաժին հանած էինք զգում»։ Մինչև 1914 թվականը նա, հիշենք, որ Կովկասյան հենց բրիգադի հրամանատարներից մեկն էր, և նրա հրամանատարության տակ այդ տարիներին մինչև առաջին համաշխարհային պատերազմը և վրացական և հայկական ջոկատներ են եղել, ոչ իհարկե առանձին, այլ միասնական նաև ռուսական զորաջոկատների հետ միասին։ Երբ 1914 թվականին սկիզբ առավ առաջին համաշխարհային պատերազմը, գեներալ Նազարբեկյանին նորից հրավիրեցին ռուսական բանակ, և նկատի ունենալով առաջացած տարիքը, նա արդեն 60-ի շեմին էր, առաջարկեցին թիկունքային գեներալի պաշտոն։ Ինքը, վաղուց արդեն հայության գիրկը վերադարձած գեներալը, միանգամայն այլ ծրագրեր ուներ։ Գիտեր, որ ռուս-թուրքական կամ կովկասյան ճակատում իր ազգի բախտն էր տնորինվում, դրա համար էլ պայման է դնում, որ ինքը բանակ կվերադառնա, եթե իրեն հենց կովկասյան ճակատ գործուղեն։ Շուտով նշանակվում է հրաձգային դիվիզիայի հրամանատար և 1914 թվականի հոկտեմբերից արդեն մասնակցում մարտական գործողություններին։ Նրա դիվիզիայի կազմում էին կրվում հայկական մի քանի կամավորական, այդ թվում նաև Անդրանիկ Օզանյանի հրամանատարությամբ գործող գունդը։ Հենց այդ օրերից էլ կապվում են գեներալ Նազարբեկյանի ու հայության ճակատագրերը, և մինչև բոլշևիկների կողմից ձերբակալվելը, այսինքն 1921 թվականը, զորավարը շատ մեծ նմանություններով ուղղակի կրկնեց հայ ժողովրդի ու այոց նորաստեղծ պետականության ճակատագիրը։ Ես չեմ կարող պնդել այն հարցի վերաբերյալ, թե իսկապես նրան դրդեց իր ծագումով հայ լինելը, որ նա մասնակցի հատկապես Արևմտյան Հայաստանի գրահման աշխատանքներին ռուսական զորքերի կողմից։ Ավելի շատ այն կարծիքին եմ, որ նա որպես ռուսական կադրային սպա զուգադիպեց, ավելի ճիշտ նրանշանակել է այս ռազմաճակատում որպես հրամանատարներից մեկը։ Առաջին աշխարհամարտում Թովմաս Նազարբեկյանը որպես դեռ ռուսական բանակի գեներալ մի շարք նոր փայլուն հաղթանակներ տարավ։ Թուրքական բանակի կովկասյան ճակատի հրամանատարն ինքը ռազմական նախարար Էնվեր Փաշան էր։ Թուրքերը նպատակ ունեին գրավել ողջ Ռուսահայաստանն ու Վրաստանը, հասնել Բաքու, այնտեղից միանալ առաջավոր Կովկասի լեռնեցի մուսուլմաններին ու իրականացնել պանթուրանիզմի ծրագրերը։ Սակայն Սալիղամիշի ճակատամարտում ռուսական բանակը նրան այնպիսի ջախջախիչ պարտության մատնեց, որ Էնվերը մի կերպ, այն էլ Հովանես Չաուշ անունով թուրքական բանակի հայ զինվորի օգնությամբ կարողացավ գլուխը պրծացնել։ Սալիղամիշի տակ Էնվերի կրած պարտությունից հետո դեռևս ամեն ինչ բարեհաջող էր ընթանում հայության համար։ Հաջորդը Դիլմանի ճակատամարտն էր։ Եթե Էնվերը շարժվում էր դեպի Կովկաս, նպատակ ունենալով հասնել Թիֆլիս ու Բաքու, ապա Խալիլ Փաշան իր բանակը հարավով տանում էր դեպի պարսկական ատրպատական։ Նրանց դեմը կտրում են Նազարբեկյանի հրամանատարությամբ գործող դիվիզիան ու Անդրանիկի կամավորական գունդը։ Փայլուն զորավարական տաղան ցուցաբերելով, Նազարբեկյան այնպես է ամրացնում իր բանակի դիրքերը, որ թուրքերը մի քանի անհաջող հարձակումից հետո նահանջի հրաման են տալիս։ Այդ ժամանակ արդեն հայ կամավորներն ու ռուսական բանակն անցնում են սրընթաց հակահարձակման և գրեթե գլխովին ջախջախում թուրքերին։ Այստեղից էլ Խալիլ Փաշան է մի կերպ ճողոպտում։ Հետագայում հենց ինքը կխոստովանի, որ չհասցրեց անգամ կոշիկները հագնել, և գուլպաներով ձի հեծավ,
հույր կյանքը փրկեց։ Այս ճակատամարտը թեպետ իր նշանակությամբ չի կարելի համատել, ասենք, եվրոպական ռազմաճակատում տեղի ունեցած ուրեմն կռիվներին, ճակատամարտերին, բայց կովկասյան ռազմաճակատում սա թերևս ամենաուժեղ ավելի ընդգրկուն մարտա երկու կողմից ռազմաճակատին մասնակիցների թիվը հաշվի առնելով ճակատամարտերից մեկն էր, թերևս ամենաուժեղը Սարիղամիշի ճակատամարտից հետո։ Ահա Նազարբեկովի զորավարական տաղանդին պետք է վերագրել այն, որ նա դիլմանում կարողացավ ռազմաճակատի պլանը մշակել և աստորեն 8000-ից մի փոքր ավել կռվող ուժերով, որոնց մեջ ինչպես նշեցի նաև Անդրանիկի կամավորական գումարտակներ, հաղթանակ տանել 24,000-անոց թուրքական բանակին, ընդ որում այդ 24,000-ը ոչ թե կանոնավոր թուրքական բանակներ, այլ ուրեմն 17,000-18,000-ներ մոտավորապես կանոնավոր բանակ, իսկ մյուսը կազմում էին քուրդ բաշիբոզուկները, որոնք եկել միացել էին Խալիլին, եւ այստեղ դա ջահաճախի պարտության մատնեց Խալիլ Փաշային, որը դիմեց նահանջին։ Դիլմանի ճակատամարտից հետո Նազարբեկյանը երկրորդ անգամ է պարգևատրվում Գեորգևյան խաչով։ Բացի այդ, նրան պարգևատրում են նաև դաշնակից երկրի, Ֆրանսիայի կառավարության ամենաբարձր զինվորական շքանշանով։ Զորավարը հետագայում իմանում է, որ Ֆրանսիայի կառավարությունը միայն երկու նման շքանշաններ ուղարկել Ռուսաստան՝ ցարին թողնելով ընտրությունը, թե որ հերոսացած զինվորականին հանձնի դրանք։ Ցարի հայեցողությամբ շքանշաններից մեկը ստանում է մեծ իշխան Նիկոլայ Նիկոլայևիչ Ռոմանովը, մյուսը Թովմաս Նազարբեկյանը։ Հետագայում էլ Նազարբեկյանի ու Անդրանիկի մարտական ուղիները խաչվելու են, սակայն այնպիսի հաջողություն, ինչպիսին դիլմանում եղավ, էլ չի կրկնվելու։ Առհասարակ անհասկանալի են ազգային հերոս Օզանյանի և հայոց պետության առաջին սպարապետ Նազարբեկյանի հարաբերությունները։ Անդրանիկն ըստ երևույթին անարդար է համարել դիլմանի ճակատամարտի ախտանակի պարկը Նազարբեկյանին վերագրելը, կամ նույնիսկ կիսելը նրա հետ։ Այդ ախտական մարտից գրեթե 40 դար անց, երբ Նազարբեկյանն իր հուշերն էր գրում, մի քանի անգամ պատահությունը բաց չի թողնում, Անդրանիկի հասցեին անբարենպաստ տողեր գրել։ Բնական է, որ բռնկուն ու անկանխատեսելի հայդուկապետի վարկը ռազմական կարգապահության պատվախնդիր գեներալի սրտովը չէր, և ըստ Նազարբեկյանի այդ բնավորության պատճառով մի քանի անգամ հայկական ուժերը կորուստներ են կրել ու տարածքներ կորցրել։ Իր հերթին Անդրանիկը Նազարբեկյանին մեղադրում էր դանդաղկոտության և անհրաժեշտ վճռականության պակասի համար, և թվում է, թե ինչ որ պահի համար նույնպես սխալ չէր։ Դիլմանի ու Սարիղամիշի ճակատամարտերից հետո ռուսական բանակին ու հայ կամավորական գնդերին հաջողվում է թուրքերից ազատագրել գրեթե ողջ արևմտյան Հայաստանը։ Նազարբեկյանի դիվիզիան մտնում է նաև Բիթլիս։ Հիշենք, որ նրան միջական ղեկավարությամբ իրականացվեց և Սարայի, և Բաշկալեի, միաժամանակ Սալմաստի, Խոյի, իսկ ապա Մուշ Բիթլիսյան հայտնի կոնկրետ ռազմական ջոկատների ընդհանուր հրամանատարությունը և ակտիվ ռազմական գործողություններ ծավալվեցին հենց այս ճակատներում, որոնց ընդհանուր հրամանատարը Թովմաս Նազարբեկյանն է։ Նա պարգևատրվեց Սուրպանայի առաջին երկրորդ շքանշաններով իր կադրացելությունների համար, Վլադիմիրյան շքանշանով, բազմաթիվ պարգևներով։ Մեծ հայքի հիմնական մասը ձեռք գցելուց հետո թվում էր, թե սկսել են մտածել փոքր հայքի ու Կիլիկյան Հայաստանի մասին, որի համար պայքարում էր նաև Ռուսաստանի դաշնակից Ֆրանսիան։ Ուժերի այս հարաբերակցության պայմաններում ճակատում հարաբերական անդոր է տիրում մինչև 1916-17 թվականները։ Հետո սկսվեցին իրականության դառը քմծիծաղները հայոց պատմության երեսին։ 1917 թվականի Փետրվարյան հեղափոխությունից հետո էլ Ռուսաստանի ժամանակավոր կառավարությունը լի էր պատերազմը հաղթական ավարտին հասցնելու վճռականությամբ։ Սակայն հեղափոխական տրամադրություններն արագորեն թափանցում էին զորամասեր ու քայքայում զորքերի ռազմական կարգ ու կանոնը։ Այդ գործընթացն էլ ավելի խորացավ հոկտեմբերյան հեղափոխությունից հետո, սկսվեց մասսայական դասալքությունը։ Հազար 1917 թվականի հոկտեմբերի 20-ին Վանալիչի արևմտյան ափին գտնվող
Կարմուջում գյուղում գեներալ Նազարբեկյանը հրագիր է ստանում Թիֆլիսից. Հայկական կորպուսի ստեղծման համար ձեր ժամանմանն ենք սպասում։ Այս հրագիրը զարմացնում է զորավարին, սակայն նա երկու շաբաթ անց արդեն Թիֆլիսում էր։ Բոլշևիկներն անցնելով իշխանության անմիջապես Թուրքիայի հետ կնքեցին Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը, որով Թուրքիայի տիրապետության տակ էին անցնում բոլոր այն հողերը, որոնք նրա տիրապետության տակ էին եղել մինչև 1914 թվականը, այսինքն մինչև պատերազմի սկիզբը։ Սա մեծ պարգև էր պատերազմում պարտվող Թուրքիայի համար։ Անելիք բանկն առաջարկում է ծածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում, ինչպես նաև կրկնակի անգամ վարկը ստանալիս ստացեք 14% զեղչ վարկի տարեկան տոկոսադրույքից։ Կրթությունը բարեկեցության հիմքն է։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։ Պաղպաղակուտելու ձեր իրավունքը։ Այս առասպելական ծառը մարդկությանը հայտնի է տասնյակ հազարավոր տարիներ, իսկ նրա պտուղներն անչափ համեղ են և օգտակար։ Պորտուգալական դիտապտուղ Massarico, մեծ, մսալի և շատ համեղ դիտապտուղ, իսկական որակն ու համը գնահատողների համար։ Massarico, բոլորի համար։ Grand Candy, Սառը սուրճ, միացիր կյանքին։ Պիկնիկ, քաղաքակիրթ խնջույքի համար անհրաժեշտ պարագաներ և սպասք։ Grand Candy, երբ գնում եք քաղաքից դուրս։ Այս ամառ տարբեր վիրքոնոր հեռախոսով, բաժանորդագրվիր Դելֆին սակագնային պլանին և ձեռք բեր հնարավորություն գնելու երկու SIM կարտով այս դասական Samsung հեռախոսը սկսած 1 դրամից, ինչպես նաև ստացիր նվեր քո նախընտրած արծաթե, ոսկե կամ պլատինե համարը։ Սակայն վրացիներից, ադրբեջանցիներից ու հայերից կազմված անդրկովկասյան սեյմի կառավարությունն իրեն անկախ է հրճակում Ռուսաստանից և չեղյալ հայտարարում Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը։ Միևնույն ժամանակ դիմում են թուրքական զորքերի հրամանատար Վեհիբ Փաշային, բանակցություններ սկսելու և խաղաղության նոր պայմանագիր ստորագրելու համար։ Ընդհանրապես անդրկովկասյան ապրիորի պետության ղեկավարությունը շարունակում է ազգային բանակների ձևավորումը, ինչը սկսվել էր դեռևս Կերենսկ օրոք։ Գեներալ Նազարբեկյանը հրավիրվում էր Թիֆլիս այս մասին տեղեկացվելու և ղեկավարելու նորաստեղծ հայկական կորպուսը։ Վրացական կորպուսի հրամանատար էր նշանակվել գեներալ Ախմետելովը, իսկ ադրբեջանականը կամ մուսուլմանականը, ինչպես այն ժամանակ էին կոչում, ղեկավարելու էր գեներալ Շիխլինսկին։ Թուրքերն անշուշտ քաջ գիտեին, որ Կովկասյան ճակատն ամբողջությամբ քայքայված է, և թեև թուրքական պարտված բանակն էլ փայլուն վիճակում չէր, այնուամենայնիվ
բանակցությունները ձգձգելու կողիտակ սկսեցին առաջ շարժվել։ Պարզվեց, որ մուսուլմանական կորպուսը այդպես էլ չի ձևավորվել, և դա ինչ-որ իմաստով նույնիսկ բարեբախտություն էր, որովհետև աներկբ էր, որ նրանք ոչ թե կռվելու էին թուրքական զորքերի դեմ, այլ միանալու էին նրանց։ Բրացիները հայտարարեցին, որ իրենք ի վիճակի են պաշտպանել միայն Բաթումը։ Սա նշանակում էր, որ թուրքերի հետ նոր պատերազմի ամբողջ ծանրությունն ընկնում էր նորաստեղծ հայկական կորպուսի վրա։ Ստացվում էր, որ հայերը պիտի պաշտպանեին ոչ միայն 300 կիլոմետր երկարություն ունեցող հայ-թուրքական ճակատը, այլև Թիֆլիսն ու Բաքուն, որովհետև պարզ էր, թե ինչ էր սպասվում այդ հայաշատ քաղաքների բնակչությանը, եթե թուրքերը թափանցեին Անդրկովկաս։ Տրամաբանորեն այսպիսի իրավիճակ էր ստեղծվել, թուրքերը չեն կարող առաջ չգալ, քանի որ ռուսական զորքերը եթե նահանջում էին, դականաբար թուրքական զորքերը պետք է առաջ գնային և գրավեին այն տարածքները, որոնք գրավել էին ռուսները, իսկ ռուսական ռազմաճակատային գիծը մինչև քայքայումը ձգվում էր Տրապիզոնից մինչև Ուրմիոլի լիճ։ Հիմա այս հսկայական տարածքը պահելը արդեն հայերի համար դառնում էր պրոբլեմայի։ Ցավոք սրտի պետք է ասել, որ հայկական կորպուս արտահայտությունը չէր մարմնավորում այդ հասկացողությունը ամբողջությամբ, այսինքն հայկական կորպուսը ավելի շատ ավանական էր, քանի որ նա իր մեջ չէր ընդգրկում են կրվող ուժերին, որ ընդհանրապես պահանջվում է, որ ունենա մի կորպուսը, զինվորական կորպուսը, առնվազն 15,000 գոնե կրվող ուժ պետք է ունենար։ Սակայն շատ արագ պարզվեց, որ դասալքության ցեցը մտել էր նաև հայ զինվորականության մեջ։ Հայ բոլշևիկներն իրենց էլ գործն անում էին, այն ոգևորությունից, որ կար բանակում ընդամենը 1-1.5 տարի առաջ, վշրանքներ էին մնացել միայն։ Անկազմակեր, անկանոն ու վհատված բանակը չկարողացավ պաշտպանել Երզնկան, և գրեթե առանց դիմադրության այն հանձնվեց թուրքերին։ Հետո արդեն հերթը Էրզրումին էր։ Ամբողջ առաջավոր Ասիայի ու միջակետքի վրա իշխող քաղաքը նույնպես հանձնվեց առանց լուրջ դիմադրության։ Եվ ահա 1918 թվականին սկսվեց թուրքական հարձակումը, հայ-թուրքական պատերազմը, ահա այդ ժամանակ ցավոք սրտի ոչ հայկական կորպուսներ լիարժեքորեն ձևավորվել և ոչ էլ Անդրանիկի արևմտահայերի դիվիզիան, չնայած նրան, որ 1917 թվականի դեկտեմբերին նա Թիֆլիսում հատուկ միտինգի ժամանակ հայտարարեց, որ ինքը կգնա և Էրզրումի պարիսպների տակ ջախջախի թուրքերին։ Իրականում դա հնարավոր չեղավ և Անդրանիկի դիվիզիայում ընդամենը մի քանի 100 հոգի մարդ էլ չհավաքվեց, նույնը վերաբերվում է Նազարբեկովի ուժերին։ Մի կողմից դասալքություն է բանակում, մյուս կողմից տեղացի կամավորների շատ հաճախ ինքնագլուխ գործողությունները նորանոր սպառնալիքներ էին առաջացնում։ Նահանջող բնակչությունն ու զինվորականները խառնվել էին։ Քուրդ թալանչիների անընդմեջ գնդակոծության տակ հսկայական զոհեր տալով ամոթալի այս երթի դժբախտ մասնակիցները մի կերպ հասնում են Սարիղամիշ։ Երբ հայկական նորաստեղծ կորպուսի հրամանատար Նազարբեկյանը հասնում է Սարիղամիշ, նրա աչքի առջև սոսկալի պատկեր է բացվում։ Հենց կայարանում հազարավոր խաղաղ բնակիչներ ու վիրավոր զինվորականներ թավալ են տալիս ձյան մեջ և երազում մի կերպ վագոն խցկվել ու դուրս գալ այդ դժոխքից։ Իսկ վիրավորներին ու խաղաղ բնակչությանը տեղափոխելու համար Անդերսեյմի կառավարությունը գնացք չի գտնում։ Մինչդեռ դեպի Թիֆլիս, Սարիղամիշից մի քանի շարժակազմ, սննդամթերք, կենցաղային իրեր ու այլ հարստություն են տեղափոխում։ Անկումի հերթը Սարիղամիշինն էր։ Կարող էր արդյոք փորձված գեներալը կայունացնել այս վիճակն ու կանխել երկրի վախճանը։ Այո, թեև դժվարությամբ, բայց կարող էր, եթե Անդերսեյմից, որին ենթարկվում էր որպես զինվորական, անընդհատ հրաման չստանար թողնել քաղաքները մեկը մյուսի հետևից։ Սարիղամիշից հետո հերթը հասնում է Անարիկ Կարսին։ Այստեղ արդեն Նազարբեկյանը հրաժարվում է կատարել Թիֆլիսի հրամանը և դիմում հիմնականում դաշնակցականներից կազմված ազգային խորհրդին։ Երեք օր գեներալը ցուցումի է սպասում, սակայն ոչ մի հրանք չի ստանում։ Պարզ էր, որ ազգային խորհրդում էլ խուճապ էր և չգիտեին, թե որն է ճիշտը։ Այ այստեղ է, որ Թովմաս Նազարբեկյանը, որպես նորաստեղծ հայկական բանակի սպարապետ, պիտի կամքու վճարականություն դրսևորեր, իր վրա վերցներ ամբողջ պատասխանատվությունը, սակայն չարեց, չունեցավ մեծ ընդվզողի ու մեծ պատասխանատուի կամքը, մնաց ավելի շատ հրաման կատարող զինվորական։
չկար դիրքորոշում ազգային խորհրդից։ Ուրեմն պարտավոր էր կատարել Չխենկելի հրամանը, եւ կարսը նույնպես հանձնվեց։ Չխենկելին հրահանգ տվեց, որպիսի ուրեմն 1918 թվականի ապրիլի 12-ի լույս 13-ի գիշերը նա ինքնագլուխ էր ղեկավարում ուրեմն Անդրկովկասյան կոմիսարիատը, հրահանգ տվեց Նազարբեկովին, որը աստուրեն հայկական ուժերի ընդհանուր հրամանատարն էր, թողնել կարսը։ Ահա Նազարբեկովը ինքը որպես հրամանատար լսեց Չխենկելին և ապրիլի 12-ի լույս 12-ի գիշերը հրահանգ տվեց, որպեսզի կարսը դատարկեն։ Այսինքն կարսը այդ ամուր պետաքաղաքը, որտեղ կա և ռազմական պաշար և սնունդ, որը կարող էր առնվազն 1-2 ամիս դիմանալ առանց դրսի օգնության ու աժանդակության, կարսը հաստորեն առանց կրակոցի ուրեմն հանձնվեց թուրքերին։ Կարսը թուրքերին հանձնելու հրամանը տալով Չխենկելին նպատակ ուներ, որպեսզի պահեր Բաթումը, բայց իհարկե Բաթումն էլ չկարողացավ նա գրավել։ Ստացվեց այնպես, որ թուրքերը ոչ միայն մինչև 1914 թվականի իրենց սահմանները վերականգնեցին, այլև ռուս-թուրքական 1877-78 թվականների պատերազմից առաջ եղածը, այսինքն կարսն էլ առան։ Վեհիպ Փաշան 1918 թվականի մայիսի 18-ին վերսնագիր է ներկայացնում, ըստ որի Կովկասյան պատվիրակությունից պահանջում է անմիջապես հանձնել Ախալքալաքն ու Ալեքսանդրապոլը իրենց շրջաններով, Սուրմալուն, Նախիջևանն ու Էջմիածինը։ Անկասկած էր, որ թուրքերը մտադրվել էին կոտորել նաև ողջ արևելահայությանը։ Մի քանի օրից ընկավ նաև Ալեքսանդրապոլը։ Ահա այս պայմաններում, երբ թուրքերն առաջանում էին դեպի Արարատյան դաշտ և մոտ էին Երևանին ու Էջմիածնին, Երևանի ազգային խորհուրդը Արամ Մանուկյանի գլխավորությամբ որոշում է ելնել վճռական Գենաց Մահու կռվի։ Հայոց բանակի ընդհանուր հրամանատար գեներալ մայոր Թովմաս Նազարբեկյանը զինվորներին դիմում է հետևյալ ճառով. «Մենք դարավոր ստրուկներ ենք թրքական լծի տակ. մենք վճռած ենք կամ ազատ ապրիլ, կամ մեռնիլ. Եթե չհաջողենք պաշտպանել մեր երկիրը, մեր ազատությունն ու մեր պատիվը զենքը մեր ձեռքին, արժանի չենք ուրեմն ազգ ապրելու. Վճռական ժամը հնչած է, որ մենք պիտի կերտենք մեր ապագան կամ կորցվենք»։ Նազարբեկյանի հրամանով Արարատյան ճակատի ընդհանուր հրամանատար նշանակվեց գեներալ Մովսես Սիլիկյանը, Բաշ-ապարանի ճակատը հանձնվեց զորավար դրոյի հրամանատարությանը և տեղի ունեցավ այն հրաշքը, որը կոչվում է Սարդարապատի ու Բաշ-ապարանի հաղթանակ։ Դե յուրե այդ զորամասերի հրամանատարը Նազարբեկովն էր, բոլորը ենթարկվում էին նրան, բայց հաստացի, ոնց որ ասում են, դեֆակտո արդեն այդ կռվող ուժերը գործում էին առանձին-առանձին Սարդարաբատում, Բաշ-ապարանում և Ղարակիլիսայում, և տեղի հրամանատարները ինքնուրույն էին գործում, և ավելի շատ այդ ծրագիրը, ուրեմն այդ կռիվների պլանավորումը պետք է վերագրել Արամ Մանուկյանին, քան թե Նազարբեկովին, որը այդ ժամանակ գտնվում էր Ղարակիլիսայի գծում, և ուրեմն Ղարակիլիսան էր միայն, որ այդ ժամանակ փաստորեն ընկավ Սարդարաբադում և Բաշ-ապարանում, հայերը հաղթեցին, էլ մի բան էլ թուրքերին հետ մղեցին, թեպետ նրանք չշարունակեցին հետապնդումը, քանի որ արդեն Տիֆլիսից հրահանգ եկավ դադարեցնել, և Ղարակիլիսան փաստորեն այդ ժամանակ ընկավ, իսկ Անդրանիկը դսեղից չիջավ Ղարակիլիսա, եթե ինքը իջներ 1000-ից ավել կռվող ուժերով, հաստատ Ղարակիլիսան չեր ընկնի, և դա ինքը վերագրում է Նազարբեկովի հրահանգին, որ դու այդտեղ մնա, կարող ա այդ ուղությամբ մեր զորքերի Ղարակիլիսայի կռվող ուժերի թիկունքը ինչ-որ ուժեր անցնեն, սակայն սա ոչ մի փաստով չի հիմնավորվում։ Երբ Թովմաս Նազարբեկյանի համատարությամբ գործող հայկական բանակը լուծարվեց և ստեղծվեց առաջին հանրապետությունը և իրականացվեց ընդհանուր զորավակ, Մովսես Սիլիկյանի ղեկավարությամբ կազմվեց առանձին զորաբանակը,
նա նշանակվեց ռազմական խորհրդի նախագահ 1919 թվականին։ Միաժամանակ նա մինչ այդ էլ դատական նիստերի, զինվորական դատական նիստերի նաև նախագաներ ուներ որոշակի փորձ և ստացավ 19 թվականի արդեն մարտ-ապրիլ ամիսներին գեներալ լեյտենանտի հայտնի կոչումը։ Զորավար Նազարբեկովը փաստորեն դարձավ հայկական բանակի սպարապետը, այսինքն զինված ուժերի գլխավոր հրամանատար, ոչ թե գերագույն հրամանատար, այլ գլխավոր հրամանատար։ Մայիսյան հաղթանակներից հետո ծնվեց վեճը, շարունակել առաջխաղացումը նահանջող թուրքերի հետևից, թե համաձայնել նրանց առաջարկած խաղաղության պայմանագրին, որքան էլ այն հաղթած հայության համար նվաստացնող էր, Բաթումի հաշտության պայմանագիրն այնուամենայնիվ ընդունվեց։ Պատերազմը չշարունակելու կողմնակիցներից մեկը 65-ամյա գեներալ Նազարբեկյանն էր։ Նա և մյուսներն էլ կարծում էին, որ թեև հայության ոգին վերարտնացած է, բայց ուժերը խիստ ջլատված են, և թուրքերը վերախմբավորելով ուժերը կարող են նոր հարձակում սկսել։ Զորավար Նազարբեկովը փաստորեն ելել է մի ազնվորություն, որը չի հավատացել մեծ տերությունների, անտանտի երկրների խոստումներին կապված հայերի հողային հարցի, հայոց տատի լուծման հետ, այստեղ խնդիրը վերաբերում է նաև Սևրի պայմանագրին և այլը, և նա ուրեմն փաստորեն, որը ինձ համար նորություն էր, ներկայացնում էր այն թևը, որը այդ ժամանակ շատ փոքրաթիվ մարդկանցից էր բաղկացած, որ մենք պետք է մեր պետությունը ամրապնդենք ավելի նեղ սահմանների վրա, քանի որ մենք նոր ձևավորվող պետություն ենք, և չհավատանք այդ դաշնակիցներին և մեր հնարավորություններից և ուժերից վեր է, որպեսզի մենք այդ տարածքները պահենք, այսինքն իսկ մենք ունենք քաղաքական ավելի լայն ախորժակներ, որը նաև մեզ տալիս էր Սևրի այդ դաշնակիրը, որը այդպես էլ երբեք չի իրականացավ։ Նրա այս մտորումները բավական հետաքրքիր էին, և հետաքրքիր են նաև այն, որ նա գտնում է, որ մենք պետք է անպայման մեր հարևանների հետ աշխատենք նորմալ հարաբերություններ կառուցենք, հակառակ դեպքում մեր այս պետությունը մենք չենք կարողանա պահել։ Երբ որ նայում ես նրա այս մտորումներին, ծանոթանում ես, տեսնում ես, որ իսկապես նա չսխալվեց և այդպես եղավ։ Նազարբեկյանի հրամանով առաջին անգամ հայ զինվորը ռուսականից տարբեր իր հագուստն է ունենում, և բոլոր հրամաններն ու հրահանգները պիտի տրվեն այդուհետ միայն հայերեն։ Հանրապետության դիկտատոր և ներքին գործոստ նախարար Արամ Մանուկյանի հետ բանակցելու համար Երևան եկած Խալիլ Փաշան հանդիպում է նաև Նազարբեկյանին ու ասում. «Կարգ է, որ աշակերտը պետք է ուսուցչի մոտ գնա, և ոչ թե հակառակը. Դուք իմ ուսուցիչն եք, որովհետև Դիլմանի մոտ ինձ հաղթեցիք, հետևիցս հասնել չկարողացաք, որովհետև ես ջահել էի, իսկ դուք ծեր, ինձ ողջ-ողջ բռնել չկարողացաք, որովհետև ես արագ փախա»։ Իր մասին կա հակասական գնահատական, ոմանք նրան համարում էին շատ սառը, ոչ կրքոտ մարդ որպես հայ ազնվորություն, այսինքն որպես ռուսական բանակի զորահրամանատար նա իրեն փայլուն կերպով դրսևորեց, բայց երբ որ մենք նայում ենք պատմությանը, և դա պահանջում, և ճշմարտությունը պահանջում է, որ մենք դա շեշտենք, և մեր հանրությունը իսկապես դա իմանա, ոչ մեկը չի կարող վիճարկել Նազարբեկովի զորավարական տաղանդը, բայց երբ որ մենք խորանում ենք պատմական փաստերի մեջ, տեսնում ենք, որպես հայոց բանակի հրամանատար նա հատկապես 1920 թվականի հայ-թուրքական պատերազմի ժամանակ ոչ մի հաղթանակ չի տարել, այդ ժամանակ հայկական բանակը միայն ու միայն նահանջում էր, և ցավոք սրտի նահանջում էին նաև նրանք, ովքեր Սարդարապատի կռվի ժամանակ ուրեմն հաղթանակ էին տարել։ 1918 թվականի հոկտեմբերի 30-ին թուրքերը ստորագրում են առաջին համաշխարհայինում իրենց պարտության փաստաթուղթը։ Հանկարծ Հայաստանը ազատ շունչ քաշելուց հետո կարողանում է հետ բերել Կարսը, Արդահանը, Սուրմալուն։ 1920 թվականի օգոստոսի 10-ին կնքվում է Սևրի պայմանագիրը, և հայությունը նորից իր երկրին տիրանալու նոր հույսով է լցվում։ Բայց դարձյալու կրկին պատմական հանգամանքները շուռ են գալիս մեր ժողովրդի դեմ, այս անգամ թշնամին ոչ միայն ասկյարի, այլ ռուս բոլշևիկի տեսք ուներ, նորից Կարսը հանձնվեց թուրքերին,
Հայաստանն ընկավ բոլշևիկների տիրապետության տակ։ 1921 թվականի հունվարի 12-ին, հավաքելով 1200 ամենանշանավոր հայ սպաներին, այդ թվում նաև գեներալներ Նազարբեկյանին, Սիլիկյանին, առաջին հանրապետության առաջին պաշտպանության նախարար Հովհաննես Հախվերդյանին, բոլշևիկները բոլորին քշեցին դեպի Աքսոր։ Աքսորական սպա Գաբրիել Լազարյանն իր հուշերում գրում է, որ հրամայեցին ոտքով հասնել մինչև Աղստաֆա։ Դրախտա, ներկայիս հրազդան չհասած, տանջահար, ծերացած ու հոգնած զորավարի Թովմաս Նազարբեկյանի ոտքերը ցալվում են, և նա չի կարողանում առաջ շարժվել։ Գեներալ Հախվերդյանը և ուրիշներ նրա թևերը մտած առաջ են տանում, մինչև որ գյուղացիկ այդ մասին իմանալով նրա համար սայլ են բերում։ Իսկ Ախտայից արդեն գնդապետ Կուրոնով դեռ Աքսորված չէր, մի ձիակարգ է հանձնում բոլշևիկներին, միայն թե դրանով տեղ հասցնեն ձեր գեներալին։ Հայ սպաների նախ տանում են Բաքու, այնուհետև Աքսորում Ռյազան։ Սակայն փետրվարյան ապստամբությունը ստիպում է Մոսկվային ու հայ բոլշևիկ պապից պապականներին այլ հայացքով նայել իրերին ու խուսափել նոր արճակատումներից։ Հայ սպաների մեծ մասն ազատ է արձակվում։ Նազարբեկյանը հաստատվում է իր ծննդավայր Թիֆլիսում, և անձուկ, խոնավ, նեղլիկ ու անպատուհան մի սենյակում ապրում մինչև իր կյանքի վերջին օրը։ Սակայն վերջին երկու տարում միայնակ ու Հիվան զորավարը գրում է իր հուշերը։ Ինչ էր զգում փառավոր մարտական ուղի անցած գեներալը աղքատության մեջ իր վերջին օրերին, արդյոք նրա մարտական ուղին միայն փառավոր էր։ Արգևատրվելով ռուսական մարտական տարբեր աստիճանների իշխանություններով, Սուրբ Ստանիսլավի, Սուրբ Աննայի, Սուրբ Գյորգի, Սուրբ Վլադիմիրի և շատ այլ մեդալներով, բայց և երկու անգամ անառիկ Բերդաքաղաք կարսը, թեկուզ ոչ սեփական կամքով թշնամուն հանձնած զորավարն արդյոք ինքն էլ փառավոր էր գնահատում իր սպայական կյանքը։ Մենք իրավունք չունենք գնահատական տալու, դա միայն մասնագետները պիտի անեն։ Կազիմ Կարաբեկիր Փաշան, որը պաստորեն 20 թվականներ ռուսական ներողություն թուրքական բանակի հրամանատարներ, որ հասավ մինչև Ալեքսանդրապոլ և մեզ պարտադրեց Ալեքսանդրապոլի այդ պայմանագիրը, դեկտեմբերի 2-ին մի առիթով այսպիսի արտահայտություն է թույլ տվել. Հայերը, եթե ուզում են, որ իրենց պետությունը ուժեղանա, ու ես մոտավորապես եմ ասում, հայերը, եթե ուզում են, որ ուժեղ պետություն ունենան, կամ կառուցեն լավ պետություն, նոր Հայաստան, 3 մարդու պետք է, ուրեմն, ապավինեն այդ գործում, կամ 3 մարդու պետք է հանձնարարեն այդ խնդրի իրագործումը։ Առաջինը զորավար Նազարբեկով, ուրեմն, երկրորդը Ալեքսանդր Խատիսյան, և երրորդը Արամ Մանուկյան։ Բայց իհարկե այդ ժամանակ Արամ Մանուկյանը չկար, այսինքն սա նշանակում է, որ ինքը շատ լավ է հասկացել, որ եթե հնարավորություն տրվի որպես զորավարի Նազարբեկովին, նա ինքը կարողանա բոլոր խնդիրները կազմակերպչական լուծել։ Ես կուզենայի նաև մի ուրիշ հարցի վրա հանրության ուշադրությունը սևեռել։ 20 թվականի մեր պարտությունը չի կարելի վերագրել սպարապետ Նազարբեկովի թուլակամությանը, այլ ավելի շատ պետք է վերագրել այն մթնոլորտին, որ գոյություն ուներ այդ ժամանակաշրջանում հայոց բանակում, որովհետև տարբեր կենտրոնախույս ձգտումներ կային, մանավանդ կողմնորոշման հետ կապված ձգտումներ կային, մանավանդ որ հայ զինվորի մի մասը չեր ուզում կռվել, մտածելով որ միևնույն է, ինքը չի կարող թուրքերին հաղթել։ Մյուս կողմից էլ այստեղ կար բոլշևիկյան պրոպագանդան, որը կազմականդում էր հայոց բանակը, և ըստ երևույթին այս ամենի իմացությունն է ստիպել Նազարբեկովին, որ ինքը իրեն մի քիչ փորձի այդ դեպքը գործերից հեռու պահել, և նույնիսկ ես փաստ եմ հանդիպել, որ ինքը մի առիթով ձգտել է հրաժարական տալ, հեռանալ ընդհանուր այդ ռազմաճակատի հրամանատարի այդ պաշտոնից։ Մենության ու աղքատության մեջ վախճանված Թովմաս Նազարբեկյանի մահվան առիթով արտասահմանում ապրող երբեմնի ազգային խորհրդի նախագահ
Ավետի Սահարոնյանը գրում է. Երբ ժողովուրդը իրավունքի և ազատության ծարավի հաղթսուսեր ունի, սպարապետ միշտ կա, կանչիր Սասնոձենով օհանի պես, և նա կհայտնվի. Հայոց սպարապետը մեռավ? Ոչ, քանի իր փայլփլուն սուրը կա ժողովրդի ձեռքում, կանչիր, և նա կհայտնվի. Այն երեկ էր Այրարատյան աշխարհում. Հայոց սպարապետը չի մեռնում.